لازم نتخرج من ستريس. انا متخرج من كلامي اسمع ماي. Thank you. Thank you, babe. Ինչ կամփոշի վերևով, ներքևով, տունը դրսից ներսից ջրել լվացել եմ, այսենց բոլոր բույսերը լողացրել եմ, խեղճերին փոշու մեջ էին, սրանք էլ կհեռացնեմ, հեռու կդնեմ ավելի ճիշտ, ես կոճղ մոճղ, այս կողմ հեծանիմներն էլ հանել ենք, որ դարակները գարաժ տեղավորենք, մինչև անենք վերջացնենք, այսօր մաքրովները գալիս են, մի հատ էլ իրանք փոշու վրայով անցնեն, սա պետք է տանենք գարաժ, որոշ ժամանակ թող չլինի, մի քիչ փոփոխություն կլինի, հոգնել ենք արդեն, լավ ես, վարպետը խուսափում ա տեսա խցիկից, հիմա նա վար օպերատորական համազգեստով ա, սենց բան էր, վարակուրները հանել եմ, Լիկ ջան, երեխեքի սենյակի վարակուրներն էլ ա պետք հանել, ընդհանուր պատկերը սա ա, դեռ չենք վերջացրել, այսօր արդեն կկտրտի վերջնական ամեն ինչ կշարի, սառնարանի մեջ էլ մարդ ունենք, լվացքս պտտվում ա, դիշվաշերը պտտվում ա, ամեն ինչ լավ ա, հելվոր, թուտուտու, սկուշ, սկուշ, չչչչչ, այդի մեջ մի երկու բան կա ծալելու, արևս մեր օպերացիա մաքրուհին սկսվել ա, մեր մաքրուհինը, կարանք գարաժ են վերևը, հիմա սպասում ենք այստեղ մաքրվի, շատ ուրախացան եկան, ասում ենք վայ խոհանոցը այսօր չենք մաքրում, մի խոհանոցը չեն սիրում մաքրել, այստի են էլ ոնց եք մաքրում, փոշու մեջ կորած ա, բայց փոշիները ես մաքրել եմ արդեն, որ կեղտալեղա չլինի, հիմա նատ Տերեգարովիչնին վերել ա մեր օպերատորը, նոր տեղում ենք, նոր վիո ունենք այսօր սրճելիս, ինչ խելակ նստած, երևի երաժշտություն ա լսում, ինչ ես լսում, ո ոչ մի բան ա լսում, սիրում ա ոչ մի բան լսի, հարսի չուստիկ, վերջ, de mi abuelito, recuerdos de Puerto Rico, ajá. En Boriquín cuando baja el sol, el horizonte resplandece y la palmera y platanera comienzan a aventarse locamente. Se oyen a quitarse las olas cuando todo el campo se oscurece. Y se oyen a quitarse las olas cuando todo el campo se oscurece. Y yo agarraba mi traguito de ron con los versos ocupando mi mente. Y arrancaba con un tono de cuerda, inspiraba a cantar de repente. Y arrancaba con un tono de cuerda y me inspiraba a cantar de repente. Lelo, lelo, la. Así me cantaba mi abuelo. Wait, is this me? Oh, no, this is for Papa. I really want this. Մեզ չի հերիքում, թայդը մեր ամենակարևոր բաղադրիչներից ա, լնակ աշխատող կնոչ ձերքերն է, բանդոր կնոչ ձերքերն է, ահավոր է, ահավոր, փորձիքն է դուրս տեմ դրել, սա սիրում, որ դուրս գաս շարած ա դուրսը, մաքրեցին, ես էլ հետները տկնեցի, քրտնեցի,
Ոնցոր վերջացրեցինք, բայց մեկա մեզանից լավ, եկեք ասեք, ով ա լվանում մեր տունը, մեկ, ասենք լվացած ապակի նայեք, ներսից լվոզած, դրսից մի խոսքով, երբի մենք ենք սենց կոպիտ բարակը թիմազ են ասում, չէ, բայց ասենք սենց ոնց են պատում, ան լվանում, ար ժողովուրդ։ Ինչևից է, լուս ես գրքերի դարակը դատարկի, կոշիկները տեղ չեն գնում, սովորաբար գրքերի հետ կոշիկ չեն գնում, բայց ես ես բացառության բարքով դրվել է։ Սկզբից պետքա լբանանք, հետո սլայս։ Ոխի է մեր վարպետը անցավ գործի։ Մեկին ասել են տանի գարաշ։ Հիվիք ուսել են մեր տրացել, ոչ մի տեղ չես գնում։ Ակը ճան, ձեր աթորները քաշեք, նստեք, տղես։ Ձեր աթորները։ Իս աթորներն էլ ինքան խոշիկ են։ Մեր վարպետը դեռ աշխատում, ամենան դժվար գործը հենց էս այս սրանք հանելն է։ Դու գործարա, գործարա, ես քեզ հիմա գովում եմ, ասում դժվարա, դժվարա։ Սենց բան էր, ամենա ժամանակատարն է։ Մի հատ հիմա բերեգով դշտիկ ընդունեմ։ Դուրսը ցույց տամ, դուրսը, այսօր լավ դուրսը չոք մաքրել եմ հատակով, ամեն ինչով։ Ինձ թվում ա սրանից ավել հնարավոր չէր փակել, ես անցքը չի լինի փակել։ Ես ծաղիկներս տեղ ավելի սազեցին, դրսային են, բայց ներսում էլ եմ նատ հունչ հավաքելու սրանցով, արդեն որոշել եմ։ Սարդիկը կարել էր չէ, պովի ծարը դրել է մեզ անկյունը գոնը ստեղ կսկսի աջել, ես մետո հեջ նավ չի աջում, տանից դուրս էր հանը։ Կոչվերը հերացրեցինք տանից, խողոցները մի մաս արդին տարել են ներս, որով ծուրտա գիշերները, սրանց էլ կտանեմ, չություն չան է անանասը, սենց բան էր, մի ատել ստեղ նորից պետք ա ջուր պահեմ, ոնց մաքրում ես չի վերջանում, կոչղերը ստեղ հանգրվանեցին, ժամանակավոր, թող չորանան, խոնավություն էին քաշել, սարդի բուն, բլոջ, մլոջ, ինչ ասես կար վրան, ամենակարևոր նորությունը, մեքենան նորից դրեցինք դուրս, տեսնենք ինչ-որ մեկը կտանի, թե մեր երեխեքը կգնան ներս կբերեն։ Բոլոր նորությունները ասեցի։ Նեմ սուրջը դունեմ։ Բեքը լդի իրենց ասացում։ Ույտիմ, ույտիմ, տելավանի, հերկա։ Ինչում հատոք իրա համա, իրա դոխի վրայով լինի։ Ուրեմ, ճապոնացիները լուգն ենք մորաց է զատիկին, ինչ անենք զատիկի օրը դնենք։ Մի տարի հետո, մի տարի անց։ Բերեգարոդը չտին հյութ, հյութա ոչ թե սուրջ, դենց է ուզում վարպետը, վարպետի սիրտը, արի։ Սա մեկենան չտենը, մեկենան դրել եմ դուրս է, որ տանը, տանեն ավելի ճիշտ է, հեծ անիվը կտով։ Արի կոշիկ հակի գոն է, սկսվեց։ Դիմացըտ նայի։ Մի մեկինին ապեսել։ Ու, բզրկին չում է։ Մեն նապոն։ Աչքային կողմը։
Ինչ չի հասկանում ուր է գնում։ Չէ, այտենց չես կարող գնալ, կանգնի։ Երիկա։ Ամենադժվար պրոցեսը սրանց հիմանելն է։ Երեք ժամա չարչարվում, չի դուրս գալիս, դիշվաշերը տեղից փորձեցինք հանենք, դուրս չեկավ, բայց դիշվաշերի տակի կտորը հանեցինք, հիմա հետ ենք հրում, տեղավոր ենք։ Արնա ֆիլարի բարձրացնում է։ Արնա բարձրացնում է։ Ես խոսքով սրա վրա ավելի շատ ժամանակ է գնացել, քան այս հատակը տեղադրելու վրա։ Սենց բաներ, Լուսինի ոտքերն են մոծակի գծած, դեռ այսքան ունենք, այսքան ունենք։ Ու վերջը, այս վերջինը, որ խփենք, նա շամպայն եմ բացել, մեջիները հրաչեցել են, որ մաքրեն։ Մեջի ամենք, նա է մեջինի փորձում։ Բան մի արա։ Բեյոն։ Մյա դիր դիր դիրենք օմ, դիր տեղը։ Բեյոն։ Հեյ, դիր տեղը։ Կեսը արեցինք ասքանը, երկու ժամում վերջացրեց։ Շարունակում է, պայքարը շարունակում է։ Հա բարակ շերտերով է անում, ամբողջությամ դուրս չի գալիս։ Ասենց պիցիկ, պիցիկ, մանր, մանր էկով շեխը։ Մսի տվես։ Ինչ ես հենց մտնում։ Ինչ լավ ժամանակ ունի արան։ Ես ասես։ Ահա։ Ճարտի մեկ են բրծում եմ։ Got the same blacks։ Հա բոլոս։ Դե, ստեղ։ Ոս լավը։ Բայց ճարտը ապրես։ Ահա, վերջ, բրծար։ Վերջ։ Ահա, ինձ օգնու է խոպելի բոլոր ասպարեզներն, բոլոր բնակավանները։ Ես ասում եմ։ Չէ, նույնն է։ Ես մի հատ հատ նկարելու ես, հա։ Չէ, ասես դնելու եմ։ Ու էտի պեջիք ես, էտի բամշեք ես պեջի տով։ Դենտ։ Guys, I love you guys. Դեկը բարձրանա հիմա։ Դե նոր են մաքրել սարնարանը։ Ձևը լինի բարձրանանը։ Հիմարյա վերջացրեցես, անկինը հասավ, բայց պետքա քերի մաքրի հելը, ոխովոր գործ էր, ինքը ստեղ չի ասեմ, ներվերը մի կերպ հանելա, որ ես անդուր գործը անի վերջացնի, մնաց գազի տակը, գազոջախի տակը, այս է մնացել, այս կան մասը։ Սզվելի մանրակրկիտ գործ, այսկան բանա մնացել, բայց հիմա հոնդիպ բանա գնում, հոնդիպը պետք ավիլան ներկ վերցնի, որ ներկի վերջացնի, որ երև առածը, մակարոն թայմ, որքո ճան, I love you, բեկ արի կեր վերջացրա, լուս դու ինչի կիսատ կերար, Հայսի լուր գնմա ականջներով աբեկը, այսը լիսու լիլիտ ենք մեջի ծուտում, որ ապսը չի կեղծտեք։ Ման չը մնաց։ Տասանց կեսը, վերջի մասն է անում։
Այսել վարակու ես կտրեցի, ինձ թվում է երկար եմ կտրել, մի քիչ փոքր պետք անեի։ Բայց լավ, մի քիչ ցած կմնա, հետո էլ կկարճացնեմ։ Լավ, բացի։ Ոչ, ինձ սպասում են, վերջացում է ավելի ճիշտ ու ներքում այսօր գնացնել կարավ։ Եկավ մեր բազմատաղան դաշատը։ Երեխեքը արդեն քնում են, քնողարկում եմ քնելու 10 անգամ պետք է մտնեմ զգուշացնեմ, որ քնում ենք։ Սկտում ես քեզ։ Ակալուկ։ Ակալուկ, չէ, քնած է ապերը, վարկի։ Քնած չես։ Քնի, տողես։ Ավիմա։ I love you too։ Բակ եմը։ Նա մի արա ձերքով։ Բակ եմը։ Հայդե։ Պարկեք, վերջ։ Սլիպի, սլիպ։ Հայ հոյանքներ չտանց, բան եմ նկարում։ Բլոգ եմ նկարում։ Հենց լուրսի կուրսի դուր։ Հենց անջատես կասի։ Հենց անջատես կասի, ասելիք ունի։ Վերջացնում ենք ժողովուրդ, մնացել է 10 սանտիմետր, թե ինչքան, չգիտենք, բայց ինչ ասես ասել ենք, ես չէ, ասողս, ու լավ է արել։ Ինչևից է, վերջացնում ենք ու լոլիկով սալատ ա ուտելու չխոսանք, ուրիշ բան չկա էլ։ Ինչ կերա Լիլիթ ջան, լոլիկով սալատ։ Նուշ ունենք, նուր ունենք, լոլիկ ունենք։ Դու կեր արդ նուրոտ, ես թողելա, որ պապան ուտի մի քիչ վիտամին։ Ես տարբացով թերչացնում։ Ինչ գնախանում, ժամը 12-ն ա գալիս։ Նո, չէ։ Խանում գնացով չէ։ Չէ, մի բան պետի անում։ Մաման նկարում է, սուս մնացի։ Ես այդ բաների պես, որ տեսնում, կամերան տեսնում, չեն ուտում, բերանները փակում են։ Մի խոսքով փակում ենք օֆիսը մեր վերանորոգման աշխատանքները, այսօր համարում ենք ավարտած, 12-ն ա գալիս, պատներ կող չկա, ավելի ճիշտ թողող չկա, որ պատներկի։ Երեխեքս ինչ լուր խելոք լսում են, նոր ճտպտում էին։ Խոսացեք, ինչ էիք ասում նոր։ Օքեյ, մեզ բարի գիշեր, ձեզ էլ բարի ճանապարհ։ Մարդից կարող տեղ եք գնում, արդեն հոգնած ենք, չենք հասկանում, ինչ ենք խոսում։ Օքեյ, լավ, հանգիստ հացկեր, գնում ենք, քնենք, տանեմ լողացնեմ, պարկացնեմ, քնացնեմ։ Ինչ ասում, էդ Չէ։ Դա դուք ես գույնը։ Նո։ Ինչ եք գնում ասեք։ Այ քա, ես ամեն ինչ նկարում եմ, ես լրիվ գնալու համացանց ու ցնցի համացանցը։ Ինչ լավ եք ուտում օպերատոր ջան։ Ինչ մեզ բերանում։ Օքեյ, լավ, վերջ։ Կանեց վյազի։ Tu ci sono la buenta, le tu te ci cai tu ta ha. Lil. Ha? Tu. Ah, yes, ma sei. Ok, la verge. Benazinga.